Երևանյանը ջի մասով ստեյցյան հիմա իրականացում է ահպա որսիչի տեղադրման աշխատանքները, բետոնային աշխատանքներն իրականացնում, որպեսզի ամրացնեն, կարծում այս շաբաթ արդեն տեղադրված կլինի, բայց ծավալների մասով այս պահին ոնց որ ծավալները մոտեցել են ավարտ։ Շատ բարի, երբ որ սկսեն տեղադրման աշխատանքները, ասեք, ուզում եմ գամ ես էլ անձամբ նայեմ։ Շատ լավ։